Խաղաղություն փառաբանող ենք, խաղաղություն փառաբանողները մեր մանուկներն են։ Այլ մենք խաղաղություն պահպանողներն ենք, խաղաղություն կերտողներն ենք եւ խաղաղություն թելադրողներն ենք։ Թող Տիրոջ խաղաղությունը բոլորիդ ուսադիրներին, բոլորիդ կոչումի, բոլորիդ ընտանիքներում եւ բոլորիդ 2020 թվականի ձեր իսկ կոչումում անսասան լինեք։ Միշտ ու անընդհատ զգաք Աստծո արարչի ներկայությունը ձեր կյանքում։ Այժմ եւ միշտ եւ ավիտյան սարիդերից։ Na oy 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 en sare Հետո կույիկ, մի լավ մայիկ, իսկ վերջում էլ մի կար զինվոր, որ պաղպանի այդ բոլորներ գիշեր ուզում։ Thank you.
հրացան, վերցուկ տղեք հրացան, վերցուկ տղեք հրացան, երթան կասնին Հայաստան, վերցուկ տղեք հրացան, վերցուկ տղեք հրացան, վերցուկ տղեք հրացան, երթան կասնին Հայաստան. Կողը պարձին որն եմ Հայաստանին տում, մայրես մոմ է վարել մեզ համար վանքում, որ աստո ուժը զորա, որ իչնի մեզ վրա, զինվորը անպարտ լինի երկիրը զորանա։ Եսը պարձին որն եմ Հայոց բանակի, թող փորձվի թշնամին դուրը մեր թագի, ես երդվում եմ հայրենիքիս իմ կյանքի գնով, որ ինձ արկիս կնընջի նահավերջ կնով։ Ես գալիս եմ տունդ եմ անջան դուրը բաց, ահոքըտ լսեն կա տարել է ասված, տուն է գալիս կոզին որը իմ ամուշ կույրի, ես ու տուն ենք մի տուն ու մի հայրենիք։
մարդիկ եւ ես արդյայց առավոտ ու ծալելույա Զարդիկ ընձվարդ ու սմանկունք վերին ընսիոնի ալելույա Եղիցի անունքո, եկես ձե արքայությունքո, եղիցին կամքո, որպես հերկինս եւ երկրի։ Սաց մեր հանապասոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած։ Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս ամեն։ Զգործս ձեռած մերոց ուղիղ արայ մեզ Տեր, եւ զգործս ձեռած մերոց հաջողյա մեզ ամեն։